Հայաստանում քաղաքական կյանքը կարծես հանդարտվում է։ Մայիսի 10-ին Պանտից ազատ արձակվեց քաղ բանտարկյալ համարվող երկրորդ քաղաքական գործիչը։ Անդիմադիր խոշորագույն կուսակցության Միացյալ ազգային շարժման ղեկավար Նիկո Մելիան վերջինիս համար գրավել վճարել Եվրամիության համագործակցություն հանուն ժողովրդավարության հիմնադրամը։ Մելիան հրաժարվում էր գրավ վճարել, քանի որ պնդում էր, որ արդեն մեկ անգամ նույն գործով գրավ է վճարել։ Անդիմադիր քաղաքական գործիչը ձերբակալվել էր 2019 թվականին տե ունեցած ցույցերից հետո խորհրդարանի շենք ներխուժման փորձի եւ զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեղադրանքով դատարանի որոշումը Մելյան էլեկտրոնային տևնոց էր կրում, որը նահանել էր ցույցերից մեկի ժամանակ։ Ավելի վաղ բանտից ազատել արձակվել նաև մեկ այլ դիմադիր գործիչ՝ Մթավարի հերոստանկերության համահիմնադիր Գևորգ Ռուրուան։ Վերջինս ողադրվում էր ապորինի զենք ձեռք բերելու, պահպանելու եւ կրելու մեջ, թեև ռու Ռուրուան, որնի դեպ ակտիվ մասնակցություն է ունեցել քաղաքացիական պատերազմում, 4 տասնյակից ավել օրինական զենք ունի։ Այս պիսով քաղաքական ճգնաժամը կարծես լուծվում է։ Իշխանություններն ու ընդդիմությունն ի վերջո համաձայնության եկան, որ եթե ենթացիկ տարվա աշնանը տեղի ունենալիք տեղական ինքնակառավարման ընտրություններին իշխող վրացական երաշխնքը չհավաքի ձայների 43% -ը, ապա 2022 թվականին արտահերտ ընտրություններ կնշանակվեն։ Մելիան Բանտիստուրս գալուց անմիջապես հետո խոսել է գալիք ընտրությունների մասին եւ առաջարկել ընդդիմությանը հանդես գալ միասնաբար։ Մինչ այս որոշ ընդիմադիր խաղակական գործիչներ հայտարարել են որ հնարավոր է Թբիլիսիի քաղաքապետի տեխնացոն լինի հենց Մելիան Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին վաղը աշտոնական այցով Հայաստանում կլինի։ Մինչ այս Ղարիբաշվիլին աիցել էր Ադրբեջան։ Վարչապետի աշտոն ու մտրվելուց հետո Ղարիբաշվիլին հայտարարել էր, որ առաջին աշտոնական այցը հենց Ադրբեջանն է լինելու։ Սա ինքն էլ ըսկապված է Դավիթ Գարեջիի վանական համալիրի շուրջ զարգացումների հետ։ Ինչպես արդեն հայտնի է Վրաստանի եւ Ադրբեջանի սահմանին գտնվող 6-րդ դարի այս համալիրը կրվա խնձոր է դարձել։ Վրաստանի եւ Ադրբեջանի իջև։ Իսկ Խարիբաշվիլին ըստ լրատվամիջոցներում տարածված տեղեկությունների գարեջիի թեման օկտագործել է ընտրություններում հաղթելու եւ նախկին իշխանություններին այժմ խոշորագույն ընդդիմադիր ուժացությանը վարկաբեկելու համար։ Նախկին իշխանությունը Միխեիլ Սահակաշվիլիի գլխավորությամբ ֆանական համալիրի մի, մի մասը ցախել են Ադրբեջանին։ Վարչապետին երկրորդում էին իշխող թիմի անդամները։ Պարաստանում կորոնավիրուսի թվերը շարունակում են աճել։ Վերջին 24-ի ժամվա ընթացքում կորոնավիրուսի ավելի քան 500 դեպք է գրանցվել, թեև նախորդ շաբաթվա ընթացքում օրական ոչ ավելի 2000 դեպքեր են եղել։ Կորոնավիրուսից մահացել է 24 մարտ, ընդհանուր առմամբ ավելի քան 4300-ը։ Երկրում պատվաստման գործընթացը բավականին դանդաղ է ընթանում։ Այս ամենի հետ մեկտեղ խոսվում է զբոսաշրջության հնարավոր բացման մասին։ Մինչ այդ զբոսաշրջության ոլորտում աշխատող բոլոր անձինք պետք է պատվաստվեն։ Նրանց համար կմշակվեն հատուկ COVID անզնագրեր։ Վրաստան այցելելու համար անձը պետք է երկու դեղաչափով պատվաստված լինի։ Ցամաքային սահմանը շարունակում է փակ մնալ եւ սփոՍաշրջիկները կարող են վրաստան այցելել միայն 8-ի ճանապարով։ Հատկանշական է, որ նախորդ տարիներին վրաստան այցելող սփոՍաշրջիկերի ճնշող մեծամասնությունը հարեւան երկրներից են՝ Հայաստանից, Ադրբեջանից եւ Ռուսաստանից, որոնց է ցամաքային սահմանը շարունակում է փակ մնալ։